Պարոն վարչապետ, իմ հարցերը կրկին կապված են պետական հեղաշրջման փորձի հետ, անվտանգության խորհրդի քարտ։ Եկեք ասենք, եթե հեղաշրջում բառը ձեզ կան դուր է գալիս, ասում եմ, անվտանգության խորհրդի քարտ ուղարը պետական հեղաշրջում հասկացություն չի օգտագործել, նախադասություն չի օգտագործել, դա դուք եք դրել որպես վերնանգների այդ հարցինի պատասխան, այդ բառի շեշտադրման ասել էր, որ եղել են պաշտոնանկություններ։ Այո, եղել են պաշտոնանկություններ եւ ասելա, որ եղել են նախորդ իշխանությունների ներկայացուցիչները հեղափոխությունից սկսած մայիսին իրանք ասում են, դե 3 ամիս էտ ասի անվտանգության խորհրդի քարտուղա, որ 3 ամիս չեն դիմանալու եւ հետո էլի 3 ամիս էլի հետո հիմա էլ հայտնվել են թեժ աշուն, թեժ գարուն, թեժ ձմեր, թեժ ամար ցիկլի մեջ։ Թեղաշրջում բառը ճիշտ չի օգտագործել։ Այսպես ասած, ավելի ճիշտ է օգտագործել ռևանշ բառը։ Ռևանշ բառը։ Ռևանշի փորձեր են եղել եւ այդ ռևանշի փորձի ողնաշար ջարդված է։ Եվ դա չի կարող լինել։ Շատ լավ, հիմա ռևանշ թե հեղաշրջման փորձ, բան վարչապետ, դուք նշեցիք, որ հեղաշրջման փորձ Հայաստանի Հանրապետությունում չի եղել եւ չեր կարող լինել։ Նշեցիք, որ եղել է հեղաշրջման, հիբրիդային հեղաշրջման երազանք, նախապատրաստություն, երազախապություն, ինչ ուզում եք ասեք, բայց պետական հեղաշրջման փորձ Հայաստանի Հանրապետությունում չի եղել ու չի լինելու, սա շատ կարևոր է։ Նշվում էր, որ այդ երևույթի, հա, հիմա չգիտեմ ով ինչպես ես ճաշակի կկոճի, դրա ողնաշարը կոտրվել է մի քանի ամիս առաջ պաշտոնանք է եղել ազգային անվտանգության ծառայության տնօրենը, ոստիկանապետը եւ ԱԱՑ պետական պահպանության ծառայության ղեկավարը, նրանք ինչ որ առնչություն ունեն այս փորձի այդ փորձերի հետ, եւ Արթուր Վանեցյանը անընդհատ նշում է, որ ինքը շուտով խոսել է, դուք արդյոք մտավախություն ունեք, որ նա կխոսի եւ կասի այնպիսի բան, որը չպետք է ասի։ Ես նման եմ մարդու, որը ունի այդ օրինակ մտավախություններ։ Ես ոմանք բան են ոմանք այնպեսի հայտարարություն են անում, ես էլի այն մի հատ հայտնի կարգին հաղորդում կա, չնայած այդ սոցիալական ցանցերի օկտատերերն էին սրամտորեն այդ համատություն արել, մի հատ այն կարգին հաղորդում կա, չէ՞, հիշում եք, որ գալիս ասում է, ես ամեն ինչ գիտեմ։ Դո գալիս ասում է, ես ամեն ինչ գիտեմ։ Դո ասում է, ես ամեն ինչ գիտեմ։ Եվ վերջում հայտնվում է հիմար վիճակում։ Հիմա բոլոր նրանք, ովքեր ասում են, որ ամեն ինչ գիտեն, իրանք ընդամենը հենց Հայկոն ու Մկոն հարաբերությունները կարգավորել եմ, կարծում եմ, հերթական այդ օրինակ սկեչի հերոսներ են։ Պարզա։ Նա ակնարկում է սահմանադրական դատարանի մասով, ասում է, որ իմ կանգառի այդ հայտարությունը մի հատ YouTube-ում այդ բան արեք էլի, պոյսկ տվեք, քթեք, այն որ ասում է, ես ամեն ինչ գիտեմ, այդ իմ հարցի պատասխանները այդ սքեչի մեջ կգտնեք։ Իսկ առաջին հարցի հետ կապված առաջին հարցի պատասխանները այդտեղ կգտնեք։ Պաշտոնանկությունները առաջին հարցի պատասխանն էլ կգտնեք, հաջորդ հարցի պատասխանն էլ կգտնեք եւ բազմաթիվ հարցերի պատասխանները այդ սքեչի մեջ կգտնեք։